Բարև ձեզ։ Ուրեմն հիմնականում, եթե մենք ուզում ենք ինչ-որ ինֆորմացիա կարդալ կամ նայել, մենք միջև այսօր օգտագործում ենք alert ֆունկցիան, չէ՞։ Այսինքն անում ենք alert, փոխանցում ենք ինչ-որ մի արժեք, օրինակ, հետո run ենք անում եւ ահա տեսնում ենք մի հատ պատուհան։ Եթե մենք ուղակի մեր, այսինքն մենք որպես ծրագրավորող ուզում ենք ուղակի մեզ համար ինչ-որ ինֆորմացիա տպենք, հա, որպեսզի հետևենք ու հասկանանք ինչ է կատարվում, կարող ենք գրենք մի հատ ուրիշ տեղ, նայեք, եթե մենք բացում ենք DevTools-ը, ինչպես հիշում եք, կար console-ը, որտեղ որ գրվում էին, ասենք եթե մեր կոդը օրինակ չի աշխատում, ստեղ կար մի տեքստով ինչ-որ լիքը սխալներ էր գրվում, հա, error-ներ էին գրվում։ Բարձրում եմ, մենք էլ կարող ենք ստեղ գրենք, նայեք ինչպես, ուրեմն գոյություն ունի console object, console, այսպես, դա object-ը, որին կցածեն տարբեր ֆունկցիաներ, որիչ մեկը log անունով ֆունկցիա է, log։ Այս log-ը եթե կանչենք ու փոխանցենք ինչ-որ մի արժեք եւ run անենք, հա, խնդրեմ console-ում կտպվի այդ մեր գրվածը։ Սա էլի եմ ասում, սա նրա համար է, որ մենք մեր կոդը ուսումնասիրելուց, եթե ուզում ենք ինչ-որ մի ինֆորմացիա ուղղակի նկարենք մեզ համար, որպես ծրագրավորողներ, կարող ենք ամիջապես console-ում գրենք։ Հիմա իրականում մի քանի ձև կա console-ում գրելը, կա log, որը ուղղակի բաժ ինֆորմացիա է։ Եթե մենք ուզում ենք արտահայտենք, որ ինչ-որ խնդիր է եղել, էլի մեզ համար, հա, ծրագրողների համար, կարող ենք գրել error։ Այսպես, եթե հիմա սա run անենք, տեսնում եք, կարմիր գրվեց error։ Ու նաև կարող ենք անենք warn, եթե ուզում ենք զգուշացնենք։ Էլի եմ ասում, այս ինֆորմացիան դա ծրագրողների համար է, դա սովորական մեր ծրագիր օգտագործողների համար չի, քանի որ իրանք չեն տեսնի, իրանք չգիտեն console-ը ինչ է, որտեղ է եւ այլն, իրենց չի հետաքրքրում։ Բայց եթե մենք ուզում ենք մեր կոդի մեջ ինչ-որ մի բան ստուգենք, բարձր մի վարիանտ է debugger-ով մտնելը եւ ուսումնասիրելը, բայց մեկ-մեկ ինչ-որ շատ արագ լիքը ինֆորմացիա է գալիս գնում եւ այլն, ու մենք ուզում ենք դա ուղղակի տպենք, որպեսզի հետո ուսումնասիրենք, թե ինչ ինֆորմացիա է եկել, գնացել, ոնց է փոխվել եւ այլն։ Դա մենք կարող ենք ուրեմն գրենք console-ում, console.log-ով, կամ կարող ենք օրինակ եթե ինչ-որ խնդիր առաջացե, console.error գրենք, որպեսզի ապագայում, եթե մարդիկ ասեն՝ մի ոպե իմ սիստեմը չի աշխատում, կամ ինձ ծրագիրը չի աշխատում, բացենք console-ը եւ իր մեջ ուսումնասիրենք error-ները, որ մեր ծրագիրը տպելա, որպեսզի հասկանանք ինչ եղավ, ինչի չի աշխատում, ինչ սխալներ են մենք թույլ տվել մեր լոգիկայի մեջ եւ այլն։ Այս որ սա հարմար գործիք է, սա ուղղակի եւս մի գործիք է, որ կարող եք ավելացնեք ձեր գիտելիքներին, որը հարմար է եւ իրեն կարելի է հանգիստ օգտագործել։ Այսինքն նայեք, եթե մենք ուզում ենք օրինակ ստուգենք, ասենք պատկերացեք գրում ենք for loop, let i թող լինի 0, i թող ավելի քիչ լինի քան 100, i++, եւ ստեղ ուզում ենք, եթե մենք alert անենք i, 100 անգամ մենք անընդհատ ցած մի հատ պատահան կգտա, որը կսառացնի մնացած application-ը, browser-ը, անընդհատ մենք պետք է okay անենք, ու 100 անգամ պետք է okay անենք, միջև ամեն ինչը տեսնենք։ Իսկ եթե սա clear անենք, անենք ուղղակի console.log եւ run անենք, տեսակ, միանգամից ինքը տպեց բոլոր թվերը, հիմա հանգիստ կարելի է նայել, նստել եւ ուսումնասիրել առանց okay 100 անգամ սխմելուց, okay։ Այս ուրիշ ինքը շատ հարմար բան է, առաջարկում եմ, որ օգտագործեք։ Էլի եմ ասում, սա օգտագործողների համար չի, սա հենց ծրագրավորողների համար է։ Այս որ սա ընդունեք որպես եւս մեկ գործիք։ Հուսով եմ սա բաժեր, շուտով կհանդիպենք, առաջ։